Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Շարամանի Տիգրան Պետրոսյանը Արայիկ Հարությունյանի հետ նամակագրություն է հրապարակել ժամանակին։ Այնտեղ հույս կար, որ ռուսները ուղղաթիռներով կարող են տեղափոխել Արցախյան վերնախավի։ Կար այդ տարբերակը, կար այդ հույսը, եւ ինչու չի ստացվել։ Չեմ կարա ես այդ գրառումները մեկնաբանեմ, ես հույսով եմ տա Աստված, որ գերեվարված անձինք վերադառնան եւ ձեր բոլորի հարցերի պատասխանները կտրվեն հենց իրենց կողմից։ Ես նաեւ ուզում եմ այդ կոնտեքստում անդրադառնալ վերջերս համացանցում իհայտ եկած տեղեկություններին, որը տարածել է ադրբեջանական կառավարության կից գործող կայքերը եւ ցավոք սրտի նաեւ Հայաստանի որոշ իրենց արբանյակներ փորձել են դրանք տարածել, ներկայացնել, որ իբր գերեվարված անձանց կոորդինատները տրամադրվել են իմ կողմից, որը ոչ թե միայն սուտ է, այլ դա հորինված թեզեր է հենց հայկական կողմը մոլորեցնելու համար եւ երեք փաստաբան Ռոման Էրիցյանը նաեւ անդրադարձավ, թե ինչպես են գերեվարվել այդ անձինք։ Ուզում եմ զուտ անդրադառնալ, քանի որ համացանցում եւս տարածվել է, որ Ռուբեն Վարդանյանի Հայաստան տեղափոխման ընթացքում ինչ-որ կոորդինատներ տրամադրվել, ուզում եմ նշել, որ ոչ մեկ թաքնված չէր։ Ադրբեջանական կողմը շատ լավ տիրապետում էր, ով որտեղ է գտնվում։ Ռուբեն Վարդանյանին չեն ձերբակալել Թաքստոցում, ինչ-որ բունկերում, անտառում, այլընտրանքային ճանապարհներով դուրս գալու ժամանակահատվածում։ Ինքը տեղափոխվել է, փորձել է, ինչպես բոլորը, տեղահանվել դեպի Հայաստանի Հանրապետություն, այդ ժամանակահատվածում գործող միակ ճանապարհով, Լաչինի միջանցքով։ Շատ լավ իմանալով, որ ճանապարհին կան բազմաթիվ ադրբեջանական հենակետեր, հենց Ստեփանակերտից դուրս գալուց Շուշիի մատույցներում եւ նաեւ կար Հակարի կամուրջում գտնվող ադրբեջանական հսկիչ անցագրային կետ, որտեղ բոլոր անցնող անձինք ստուգման են ենթարկվել։ Ես շատ լավ իմանալով իմ կարծիքով, որ գերեվարման համար եւ ձերբակալման համար ինքը ադրբեջանական կողմից ունի նման որոշում։ Եվ ինքը չի թաքնվել, ինքը մեքենայով դուրս է եկել ինչպես բոլորը եւ գերեվարվել է Հակարի կամուրջում։ Այսինքն անտրամաբանական է նշել, որ ինչ որ մեկը պետք է կոորդինատներ տրամադրել, որ իրեն ձերբակալեն։ Սքսանվեր Բաբայանին ինչպես է հաջողվել դուրս գալ։